Մարզային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը Սպիտակում մասնակցել է հերթական Smart դասասենյակի բացման արարողությանը եւ առաջին դասին։ Լոռին Smart մարզատարելուց հետո սա 16-րդ դասասենյակն է, որտեղ երեխաները յուրացնում են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի գիտելիքները։ Թեմայի շարունակությունը Անահիտ Կարապետյանից։ Ֆրանսերենը նորագույն տեխնոլոգիաների միջոցով Սպիտակի երկրորդ դպրոցում Smart դասասենյակում առաջին դասը լսում է նաև մարզպետ Ալբանդյանը։ Մասպետի առաջարկությամբ Smart դասասենյակներ կառուցվել եւ գույքով համալրվել են դպրոցների կողմից տնտեսված միջոցների հաշվին ամբողջ մարզի կտրվածքով։ Կառուցողական ծրագիրը նպատակ ունի մարզում նորագույն տեխնոլոգիաները հասանելի ու կիրառելի դարձնել։ Լիարժեք օգտագործել է պետք այս սենյակը, ոչ մի ազատ րոպե չպետք է դատարկ մնային։ Սենյակի բացման ու նոր դասապրոցեսի անցման կապակցությամբ մարզի ղեկավարը շնորհավորեց եւ հորդորեց վերանշվածը։ Շատ լավ գիտակցեք, որ այսօրվանից սկսում ձեր բաղադրությունը։ Եթե կարողանա ճիշտ նաև մասնագիտական ուսումնասիրություն անել, նաև հասկանալ ինչ հնարավորություններ է բացվում ձեր առաջ, իհարկե գիտելիքներ ձեռք բերելուց հետո, բաղը մյուս օրը երբեք մասնագիտություն ընտրելու կամ մասնագիտությամբ աշխատելու խնդիր երբեք չեք ունենա։ Իսկ երեխաները իրենց գիտելիքներն են ի ցույց դնում ինչպես ֆրանսերեն լեզվով, այնպես էլ էլեկտրոնային գրատախտակից օգտվելու առումով։ Դե մեր դասատուների օգնությամբ կարողանում եք օգտվել այս գրատախտակից ու տարբեր հետաքրքիր վարժություններ կատարել։ Այո, ես շատ ուրախ եմ, որ մեր դպրոցը ունի այսպիսի հնարավորություններ։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի կողմից 2017 թվականը Լոռին Smart Mars հայտարելու ծրագիրը կյանքի է կոչվում եւ այս ճանապարհին արդեն 16 դպրոց ունի Smart դասասենյակ, որոնք համալրված են անհրաժեշտ տեխնիկայով, գրականությամբ ու հնարավորություններով։ Իրականում 21-րդ դարը մեզ տալիս է այդ հնարավորությունը եւ մենք պարտավոր ենք բոլոր հնարավոր տարբերակներից օգտվել, առավել եւս օգտվել հենց դպրոցահասակ տարիքից, որովհետեւ հենց այս տարիքում են մեր երեխաները արդեն իրենց վաղվա ճանապարհը ընտրում, ապագան ընտրում։ Ինչպես այստեղ, այնպես էլ մարզի այլ Smart դասասենյակներում անց են կացվում հեռավար դասեր։ Այս անգամ Սպիտակի երկրորդ դպրոցի դասին հեռավար կարգով մասնակցում էր նաև Անատոլի 23-րդ դպրոցը։ Աշակերտները ոգևորված են ու անկեղծանում են, նման կերպ դասերն ավելի հետաքրքիր են անցնում։ Դա այսպես ավելի հետաքրքիր է։ Շատ ոգևորված են մեր երեխաները, որովհետև ունեն բազմապիսի հնարավորություններ նման գրատախտակով դասը անցկացնել, դա շատ է ոգևորում նրանց եւ սկսում են նույնիսկ շատ սիրել տվյալ առարկան։ Եթե նախկինում դժվարանում էին, ապա գրատախտակով շատ հեշտ է լինում տվյալ առարկայի ուսուցումը։ Մարզի ղեկավարն իր գոհունակությունը հայտնեց բարձր գնահատելով թե օտար լեզվի, թե տեղեկատվական տեխնոլոգիաներին հմտորեն տիրապետելու երեխաների կարողությունը տնօրենի եւ ուսուցիչների ջանքերն այս ուղությամբ։ Ունենք դպրոցներ, որտեղ երրորդ օտար լեզուն է դասավանդվում։ Այս առումով, եթե կան դպրոցներ, որ իրենք ծնողների կամ աշակերտների կողմից կա պահանջարկ երրորդ օտար լեզվի, մենք անպայման մասնագետներ ենք փնտրում եւ փորձում ենք այդ դպրոցը նույնպես ներառել երրորդ օտար լեզվի ուսուցման մեջ, ապա պետք է ասեմ, որ այս դպրոցը արդեն ֆրանսերեն լեզվու մի քանի տարի դասավանդում է որպես երրորդ օտար լեզու, իհարկե մարզում շատ կա եւ այսօր այդ դասը հենց դա ապացուցեց, որ այն դպրոցներում, որտեղ մենք ունենք ֆրանսերեն լեզվի ուսուցում անգլերենից, ռուսերենից բացի, երեխաները կարողացան իրենց դրսևորել։ Իսկ Smart Mars հայտարարած մարզում նման դասասենյակների բացումը շնորհակական է լինելու։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Սպիտակ։ Լոռու փող մարզպետ Արսեն Դարփինյանն էլ ներկա է եղել Աղթալա համայնքի ավականու Անդրանիկ նիստին, նա շնորհավորել է նորընտիր համայնքապետին եւ ավականու անդամներին, իսկ նիստի օրակարգում եղել են հարցեր, որոնք վերաբերել են ինչպես հաստիքացուցակներին, այնպես էլ աշխատավարձերի վերանայմանը։ Աղթալա խոշորացված համայնքի ավականին գումարեց Անդրանիկ նիստը, օրակարգում ներառված էր 8 հարց, նիստին ներկային ավականու բոլոր 11 անդամները։ Առաջին նիստին ներկա գտնվեց նաև փող մարզպետ Արսեն Դարփինյանը, մարզպետանի աշխատակազմի թիմ վարչության ղեկավարն ու բաժնի մասնագետները։ Նորընտիր ավականու անդամներին նախ շնորհավորեց փող մարզպետ Դարփինյանը, մաղթելով բեղուն գործունեություն։ Դուք պետք է ոչ թե գաք ժամանակ անցկացնելու համար ձեր բարձրացնել կամ դեմի կամ կողմ գնաք, այլ պետք շատ ակտիվ աշխատեք։ Բոլոր ծրագրերի պետք մեկ ակտիվ մասնակցություն նաև նախաձեռնել։
Առաջին հարցով էլ հաստատվեց նիստի օրակարգը, պահամայնքի ավականին ընդունեց գործունեության կանոնակարգը։ Օրակարգի երրորդ հարցով ավականին հաստատեց Աղթալա համայնքի կազմում ընդգրկված բնակավայրերի վարչական ղեկավարների նստավայրերը։ Նստավայրերը 4-ն են՝ Նեղոց, Մեծայրում, Ճոճկան և Շամլուխ համայնքներում։ Օրակարգի մյուս հարցն էլ Աղթալայի համայնքապետարանի աշխատակազմի համայնքային կառավարման հիմնարկ հիմնադրելու մասին էր, ըստ հաջորդ հարցին՝ նորաստեղծ հիմնարկի կանոնադրությունը հաստատելու մասին։ Աղթալայի համայնքապետարանի աշխատակազմը 33.5 միավոր հաստիկ ունենա։ Օրակարգի 6-րդ հարցով էլ հաստատվեց աշխատակազմի աշխատակիցների թվաքանակը, հաստիկացուցակը և պաշտոնային դրույքի չափերը։ Վարչական ղեկավարների աշխատավարձը հրապարակեց համայնքի ղեկավարը։ Ամենաբարձր աշխատավարձը կստանա Ճոճկան համայնքի վարչական ներկայացուցիչը, կախված համայնքի բնակչության թվից։ Վարչական ղեկավար Շամլուխին 180,000, վարչական ղեկավար Մեծայրում 170,000, վարչական ղեկավար Նեղոց 40,000. Համայնքի ղեկավարի տեղակալ 110, խորհրդական 200, ղեկավարի օգնական 200, խորհրդական 150. Աշխատակազմի ղեկավար 210,000, առաջիկարգի մասնագետ աշխատող 185, առաջիկարգի մասնագետ 720,000, երկրորդ կարգի մասնագետ 9 հաստիկ 78,000, վարորդ 48,000, ավագարար 78, բանվոր 78. Հաստիկացուցակը սա է։ Օրակարգի նախավերջին հարցը նախկին համայնքների համայնքապետարանները լուծարելու մասին էր, իսկ վերջին հարցը Աղթալայի համայնքի ղեկավարի վարձատրության չափը որոշելու մասին։ Ավականուն առաջարկվեց համայնքի ղեկավարի հաշվարկային աշխատավարձը սահմանել 320,000 դրամ։ Ավականու անդամները միաձայն կողմ քվեարկեցին այս հարցին և հավելելով, որ լավ աշխատանքի գրավականը բարձր վարձատրությունն է։ Անետ Կապետյան, Մերի Կոլոլյան, Տիգրան Մարկարյան, Մոլորակ, Աղթալա։ Մշակութային մեկ լուր հորովել երգի պարի անսամբլը տոնում է գործունեության 45-ամյակը։ Այս կապակցությամբ մեծամերգ է նախատեսվում Շառլազնավուրի անվան մշակույթի պալատում։ Գլխավոր փորձը տեղի է ունեցել այսօր, գնահատել է նաև մոլորակի լրագրողը։ Վանաձորի մշակութային կյանքի անբաժանելի մասնիկը դարձած հորովել երգի պարի անսամբլը պատրաստվում է Հովելյանական համերգին։ Նախապատրաստական աշխատանքներին հորովելի սաները ներկայացրին երաժշտական և պարային համարներ, պատասխանատուներն էլ իրենց հերթին կատարեցին վերջնական շտկումները։ Բնական է, արջևում ունենք շատ կարևոր պատասխանատու Հոբելյանական համերգ, և մենք պիտի այդ համերգին շատ հնարավորինս մեր ուժերի ներածին չափով լավ ելույթ ունենանք և հանդիսատեսին ներկայանանք, որովհետև այդ մեր կատարած աշխատանքը այսօրվա աշխատանքը չէ, դա նաև մեր անցյալի աշխատանքն է, հա, մենք պիտի ցույց տանք, որ պահպանել ենք, զարգացրել և դրանով մեր հարգանքի տուրքը նաև մատուցենք այն մարդկանց, ովքեր ջանք ու եռան չեն խնայել այս անսամբլի կայացման համար։ Հորովելի կայացման համար մեզ ներդրում ունեն անվանի արվեստագետներ, կոմպոզիտորներ Գրիգոր Հախինյանը, Վաղարշակ Բոդոյանը, Ստեփան Ռոստունին, որոնց ստեղծագործություններն այսօր էլ պատվով են ներկայացնում հորովելի երիտասարդ կատարողները։ Նրանց մեջ երկար տարիներ սերմանելով ժողովրդական երգն ու պարը հորովելը կարողացել է պահպանել և մնայուն դարձնել աշուղների գործերը։ Հորովելը տարեց տարի իր ծրագրի մեջ փոփոխություններ է մտցնում, և դա ոչ միայն երաժշտական մասին է խոսքը, այլ նաև պարային մասի, և ամենաշատ պատասխանատվությունը կնում է երաժշտական մասը, որովհետև և պարողների հետ է նվագակցում, և երգողների հետ է նվագակցում, այնպես որ մենք տարեց տարվա վրա մեր ծրագիրը թարմացնում ենք, և քանի որ մեր ժողովրդական ավելի շատ բնույթ է կրում, մենք չենք կարող մեր այդ դուրս գալ, մեր բնույթից դուրս գալ, և աշխատում ենք գուսանական, աշուղական, ինչու՞ չէ, նաև կոմպոզիտորական ստեղծագործությունների վրա։ Տարիներ շարունակ հորովելը ներկայացել է տարբեր բեմերում և բարձր պահել ինչպես հայերիս ազգային արժեքները, այնպես էլ կամուրջ հանդիսացել համակաղակացիների համար դեպի արվեստ։ Հորովել երգի պարի անսամբլի 45-ամյակին նվիրված Հոբելյանական համերգը առանձնահատուկ մշակութային տոն կլինի այս աշնան վերջին։
Սյուզաննա Նալբանդյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Տեղեկացնենք, որ կիրակի 20:55-ին Ֆորտունայի եթերում կլինի ֆիլմ, որը պատմում է Արևմտյան Հայաստան այցելության մասին։ Բան պատմական հայրենիքն է, Էջգիրը, ուր նաև հայի երազանքն է։ Աղթամար հայկական երկու բարով դպի Աղթամար կղզի։ Կարս Եվիշե Չարենցի հայրական տան փլատակները։ Մուշ Հարածանի վրա գտնվող Սուլուխի կամուրջն է, որտեղ անհավասար մարտում զոհվել է Գևորգ Չաուշը։ Անի Հայոց 11-րդ մայրաքաղաքում, որտեղ անգամ ավերակների մեջից զգացվում է հայի ոգին։ Ֆորտունա մարզայինը մեր պապերի արևմտյան երկրում։ Բացառիկ կադրերով։ Նույնիսկ թուրքը մեր լորգեն է երգում։ Մեր մեջը պիտի դավաճան հայեր չլինի։ Դիտեք կիրակի 20:55-ին Ֆորտունայի եթերում։ Թողարկման այս հատվածում Blitz News-ը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Եգիպտոսի Սինայ թերակղզու հյուսիսում գտնվող Ալ-Արիշ քաղաքում մզկիթներից մեկում տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով զոհերի թիվը հասել է 250-ի, եւս 120 մարդ վիրավոր է։ Ուրբաթորի աղոթքի ժամանակ ահաբեկիչները գործի էին դրել պայթյուցիկ սարքը, ապա կրակված է շենքից փախչող մարդկանց ուղությամբ։ Բրազիլիայի Ամազոնա նահանգի դատախազությունը մեղադրանք է ներկայացրել Մանուաս քաղաքի բանտում ապստամբության մասնակցության համար կասկածվող 213 բանտարկյալի դեմ։ Բանտարկյալները մեղադրվում են սպանության և մարմինների բղձման համար։ Ապստամբության արդյունքում փախուստի է դիմել ավելի քան 130 բանտարկյալ, մահացել է 60 մարդ։ Լոնդոնի մետրոյում արձակած կրակոցների պատճառով խուճապ է առաջացել, ինչի հետևանքով 16 մարդ է տուժել կամ մեկ զոհ։ Բրազիլիայում անհայտ անձանց խումբը հարձակվել է Ռիո դե Ժանեյրոյում ԱՄՆ-ի փոխհյուպատոս Ստեֆանի Բոլենի վրա։ Կողոպուտի հետևանքով Բոլենին ոտքի վնասվածք է ստացել։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանին հայտնել է ահաբեկչական կազմակերպության սիրիական թևին զենքի մատակարարման դադարեցման մասին։ Եվրամիությունը լրացուցիչ $40 միլիոն օգնություն է հատկացրել Իտալիայի միգրացիոն ճգնաժամի դեմ պայքարելու համար։ Դրանք պետք է նպաստեն միգրանտների և Աբաստան հայցողների պայմանների բարելավմանը, ներառյալ բժշկական օգնությունը և թարգմանիչների ծառայությունը։ Անգլիացի բնակեր Չարլզ Դարվինի տեսակների ծագումը գիտական աշխատության պատճենը, որը պարունակում է գիտնականի նշումները, աճուրդի կհանվի այն Լոնդոնում գնահատվել է $400-ից $665,000։ Կալիֆոռնիայի համալսարանի և Մասաչուսեթսի հոսպիտալի նյարդակենսաբանների երկու խումբ ԱՄՆ-ի պաշտպանության նախարարության հեռանկարային հետազոտական նախագծերի վարչության ընդհանուր ղեկավարության ներքո առաջին անգամ նեյրոի պլանտ է տեղադրել մարդու գլխուղեղի մեջ, որն էլեկտրամագնիսական ալիքներ է գեներացնում և այս կերպ կարգավորում պահվածքն ու զգացողությունները։